2009 նորաձևության համար հեղափոխական էր։ Լոնդոնյան Բոմոնդը ընդվզեց Դիորի դեմ։ Մի ցուցադրության ժամանակ պոդիում բարձրացան առավել քան թմբլիկ աղջիկներ։ Մարտահրավերը նետված էր 35 կիլոգրամ քաշայիններին։ Հեղափոխականները գործի դրեցին ծանր հրետանին։ Բեմ բարձրացավ Նաոմի Քեմբելը։ Նաոմի Քեմբելը ավելի սիրունավոր կյանքում 90-60 չի եղել, քան Your favorite supermodel. Կլաուդիա Շիֆերը։ Ռեժիսոր Հրանտ Գերիցկինյանի համար կլիպը կլիպ չի, եթե այնտեղ կին չկա։ Բացի գեղագիտական հաճույքից ռեժիսորը մեկ այլ պատճառ էլ ունի. կոմերցիոն հաջողությունն ուղիղ համեմատական է աղջիկների առատությանը։ Ես այ հիմա նկարանում եմ նա տեսալով, որ աղջիկը այդքան էլ նիհար չի, այսինքն իմ համար գիրությունը չափանիշներով չեմ կարող ասեմ կոնկրետ, այս մարդը գեր է, այս մարդը գեր չի, որտեղ ինքս էլ չգիտեմ, տենց նիհար չեմ, էլի։ Աղջիկների չափսերի հանդեպ անտարբեր է նաև Վիգեն Մնոյանը։ Նրա լուսանկարչական օբյեկտիվում այժմ իսկական քաոս է։ Գեղեցկության չափանիշները խառնաշփոթ են ստեղծել ոչ միայն նորաձևության մեջ, այլև ֆոտոարվեստում։ Մնոյանին մնում է էկրան հանել կնոջ ամենահետաքրքիր մասերը։ Չեմ կարծում, որ կնոջ գեղեցկությունը նիհար կամ չաղ լինելու մեջ է, եւ ընդհանրապես մարդու գեղեցկությունը նիհար կամ չաղ լինելու մեջ է։ Ֆոտոապարատը սիրում է հետաքրքիր, խելացի, խորը կնոջ։ Տիկինտովինարի հարցերից մեկը հարևանի աղջիկն է, մյուսին որդին փախցրել է Սիսյանից։ Քաշային խտրականություն ընտանիքում չկա։ Հարցերին ընտրելու ժամանակ սկեսուրի ձեռքին սանտիմետր չի եղել։ Հետի տղաների կարծիքն արդեն, դա քիսուր, քիսուրի կեսարի գործը չէ, չաղնի արը։ Մենք ոնց իրանք համակերպին։ Դե այն մեգինը չաղնի, մյուսը։ Սիրունի քեզ մի աղջիկ է։ Ունա եկավ։ Դիետայի նորամուծությունը հարցիկ շողիկը արագյուր վերել է Սևանի ափից և տանելու է Ռուսաստան, ամուսինն այնտեղ է աշխատում։ Շողիկի անհեղինակ դիետան օգնեց գտնել փեսացու հյուսիսից։ Մուսաղենից հեռու եմ մնացել, գրել եմ բանջարեղեն, մրգեր, այդքան։ Նրբակազմ սկեսուրն առաջինն է հարցին հավանել, տուն բերելուց հետո էլ բացել է գեղեցկության իր բանաձևը, ամուսինները սիրում են խնամված կանանց, գերն ու նիհարը ժամանակի հարց է։ Նիհար աղջիկները, բար ինտղս հետ չնացել եմ նիհար աղջիկոզել, ասալա մամա պետ է կզման նիհարինի։ Մեկ, երկու, երեք, չորս, գնացինք։ Ատեքսի Միկան ու Արագյուղի Էման համակարծիք են, կանանց հատուկ դիետա պետք չէ, դրա փոխարեն դիզայներ պարուսույց իր աղջիկներին ցույց է տալիս մարզասրահների տեղը, թեև դրա ճանապարհը երկար է ու դժվար, բայց գոնե վտանգավոր չի առողջության համար։ Ցուցադրության ժամանակ շատ մոդելներ ու շատ հավում ընկնում էին, անորեքսիա եւ այլն եւ այլն, եւ դա շատ արագ տեմպով մտավ նորաձևության մեջ։ Դիզայներները որոշեցին, որ հրաժարվեն այդպիսի մարմնային կառուցվածքից եւ ավելի մի քիչ ազատություն տան։ Որքան էլ ռեժիսորներն ու մոդելյորները սիրում են կլորիտ կանանց, միևնույն է, հոլիվուդյան սլացիկ աստղերի հաղթարշավը թելադրում է գեղեցկության իր չափանիշները։ Գերությունն այսօր աղքատության եւ չափը չիմանալու նշան է։ Հենց այդ սոցիալական պիտակին չարժանանալու համար շատերը նախընտրում են նիհարելու ամենածայրահեղ միջոցը՝ չուտելը։ Եվ 21-րդ դարի կանացի հիվանդությունների առաջին եռյակում անորեքսիան է քաղցկեղից եւ միոմայից հետո։ 22-ամյա մոդել Լուիսել Ռամոսին ճանաչում բերեց նրա մահը։ 4 տարի առաջ Ուրուգվայում մոդայի շաբաթվա ժամանակ նա իր վերջին շրջապտույտն արեց, ապա անկավ բոլոր հայտնի մոդելյորների աչքի առաջ։ Օրեր անց հայրը սենսացիոն հայտարարություն արեց, աղջկա մահվան պատճառը սրտի կաթվածը չէր, նիհարելու մոլուցքը Լուիսելին զրկել էր ախորժակից։ Աղջիկները սովամահ լիներով նիհարում են, դա ոչ մի ռեզուլտատ չի տալի։
Մազերի որակը փչանում է, կորում է փայլը, ատամները սպիտակությունը անցնում է, դեղնում է, մաշկի գույնը փոխվում է, եղունգները արդեն փոխվում են։ Անորեքսիկների 90%-ը երիտասարդ կանայք են։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ այս հիվանդությամբ տարապողների միայն 1/3-ին է հաջողվում լիովին բուժվել, և դրա համար պահանջվում է երբեմն 8 տարի։ Վերջին 5 տարվա մեջ դիմել է երևի 8-ից 10 երիտասարդ։ Ընդ որում ավելի շատ հարազատների դրդմամբ, ու պետք է դժբախտաբար ասեմ, որ դրանից երևի 2-ի հետագա ճակատագրին եմ ես տեղակ։ Մնացած ուղղակի չգիտեմ, որտեղ բուժվեցին արդյոք թե չէ։ Հայաստանում անորեքսիկների վիճակագրություն չկա։ Դիետոլոգներ փորձով միայն կարող է պնդել, որ Հայաստանում նույնպես նիհարելու տենդի պատճառով մարդիկ կորցնում են չափի զգացումը։ Ավելի նիհար լինելու ցանկությունը բերում է հոգեբանական ծանր վիճակի։ Այո, նիհարելու մարմաջ հիմա բոլորի մեջ է, որտեվ ամեն տեղից ռեկլամում է այդ նիհար մոդելային արտաքինով երջանիկ, բախտավոր կյանքը, դրա համար բոլորը ենթադրում են, որ պետք է լինելու համար անպայման պետք է լինել նիհար ձևի մեջ։ Սա մոդա է, սա խաղ է, սա լուրջ վերաբերվելը ու դա մամլել սեփական առողջության ճակատագիրը, դա ամենամեծ սխալն է։ Անորեքսիայով հիվանդ է մոլորակի բնակչության 3-5%-ը։ Մինչդեռ սոցիոլոգները պարզել են, որ հողացիների մոտ 15%-ը գեր է, նույնքանն էլ սովի մատնված, եվրոպացիների 40%-ն ունի հավելյալ քաշ, Միացյալ Նահանգները բացառիկ առաջատար է, ճարպակալությամբ տարապում է ամերիկացիների 61%-ը։ Մոդայիկա օրգինը պետք է ունենա մեծ գործ, մոդան ես բանը նա ամեն մի բան օգտագործում է, որտեղ մարդու աչքը հոգնում է մի բան տեսնելու, պետք է մի յուրօրինակ այլ բան, մինիեր լինում, դառնում է միջ, հետո դառնում է մաքսի կամ հակառակը, դեկոլտե էր բլնում, պտի դեկոլտե չլինի, բիկինի կար, հիմա բիկինի տեղ մի հատ ուրիշ բան են անում։ Անորեքսիայից ավելի շատ մոլորակի բնակչությունը տարապում է գիրությամբ։ Էլզա Հերապետյանն ամենաշատն է մտահոգված հայերի ճարպակալությամբ։ Այդ պատճառով էլ անցած տարի հասարակական կազմակերպություն բացեց և անունն էլ կնքեց՝ ճարպակալության դեմ պայքարի ասոցիացիա։ Որոշումը մի օրում չընդունեց, էնդոկրինոլոգը դրա համար լուրջ պատճառներ ուներ։ Հայեր նոր օրի ճարպակալում են և դառնում անշարժունակ։ Օրը մի քանի տասնյակ այցելու ընդունող բժիշկը չի վարանում կրկնել, այս սենյակում իրավունք ունի գեր մնալ միայն ամենակեր կատուն։ Նահղի այնպիսի լուրջ հիվանդություններ առաջ բերելով, ինչպիսի նշաքարախտը, որը ցավոք սրտի այսօր ամբողջ աշխարհում, թեև նաև մեր երկրում Հայաստանում ունի շատ լայն տարածում և զարգացման մեծ տեմպեր, սրտի իշեմիկ հիվանդությունը, զարկերակային ճնշումը։ Նորաբաց ասոցիացիայի նախագահն ամիսներ անց կողպեց իր կազմակերպության դուրը, միավորելով այն էնդոկրինոլոգների ասոցիացիայի հետ։ Պատրաստվում են հետազոտել, թե Հայաստանի բնակչության քանի տոկոսն է ճարպակալում։ Երբ պատրաստ լինեն, կհրապարակեն։ Մինչև այդ խորհուրդ է տալիս շարժվել անդադար, սնվել չափավոր և հեռու մնալ անանուն դիետաներից։ Հրաշքներ երկրագդին վրա չեն լինում, բայց ամեն մարդ մի փոքր հրաշք կարող է գործել իր օրգանիզմի համար, եթե որոշի, որ ուզում է առողջ ապրել։ Սուսան, հապա արիր այստեղ։ Խնդրեմ, իմ քույրիկն է, ինքը դպրոցական է, թշիկներով նորմալ, իմ եղբայրն է նորմալ, ես ինձ եմ հիմա, ես մեկ աննորմալ պիտի լինի, թե չէ։ Զարայի համար գեղեցկության չափանիշը գուչին է, այս շնիկը պուդել ցեղատեսակի, նրա դիետան անուն չունի, որովհետև դիետա էլ չունի, բայց չի էլ սնվում, ցանկություն չունի, 40 կիլոգրամը միանգամայն բավարարում է։ Այսօր մեր կարկանդակ եմ գերել ու մի բաժակ հետ հնքում են առավոտյան տանց։